Բարև ձեզ, Արարատ Նյուզ.am-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Մեծ արգով վարչապետ, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ճիշտն ասած, չեմ կարողանում պատկերացնել, որ ես կարգի ելույթներ եմ լսում, շատ վատ եմ ինձ զգում, հաշվի առնելով, որ արդեն 2 տարվա գումարում է, պետք է ըմբռնում լիներ, գիտակցություն լիներ ու ուրենք գնում, ինչ ենք ուզում մեր երկրի համար։ Նախ ինչ է նշանակում 2022 թվականի տարեկան զեկույց։ Այն ինչ-որ 22 թվականին կատարվել է, այն ձեռքբերումները, այն աճը աննախադեպ, այն սոցիալական վճարները, այն, որ բանակը դառնում է հայկական, մեր բանակը հայկական բանակ չի եղի, բոլորը լավ գիտեք, որ նստած հեռախոսներով, SMS-ներով տեղեկություն են հաղորդել այլ երկրների, ու ձեր ժամանակ է եղել այդ ձևի բանակ, ու դուք էլ լավ գիտեք, որ այդ ձևի բանակ եք ունեցել, հիմա կառուցելով գնում ենք, ինչքան հնարավոր է, սա առաջինը, երկրորդը ինչ ենք ուզում ենք, ուզում ենք կրթվեն, որ հասկանան այս գիտակցությամբ, այս ելույթներով, եթե դուք այսօր ունեք X%, մենք կրթելու ենք հասարակությանը, ունենալու ենք ինստիտուցիոնալ պետություն, բոլոր ինստիտուցիոնալ կառույցները աշխատելու են, ձեր տոկոսը ամեն անգամ նվազելու է, որտեվ գալու եք այս կարգի կեղծ ելույթներ ունենաք, առանց հիմնավորման, մարդիկ էլ ձեզ ընդհանրապես ձայն չեն տալու։ Ներդրվում է իգական սեռի քաղաքացիների կամավոր հիմունքներով պարտադիր զինծառայության համակարգ, ժամկետը 6-ամիս է։ Կառավարությունն իր այսօրվա ապրիլի 21-ին իստում հավանություն տվեց զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում և պաշտպանության մասին օրենքում փոփոխությունների նախագծերի փաթեթին։ Հարցը ներկայացրեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, նշելով, որ այս փաթեթով առաջարկվում է ներդնել իգական սեռի քաղաքացիների կամավոր հիմունքներով պարտադիր զինծառայության համակարգ։ Սահմանվում են կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու ցանկություն հայտնած իգական սեռի քաղաքացիների կողմից, այդ նպատակով դիմելու, նրանց զինվորական հաշվառման զորակոչի, ծառայության վայր նշանակման, ծառայության ավարտից հետո պատվովճարի հաշվարկման հետ կապված հարաբերությունները։ Մասնավորապես կամավոր հիմունքներով պարտադիր զինծառայության անցնելու համար դիմած իգական սեռի քաղաքացիների համար պարտադիր զինծառայության ժամկետը կազմում է 6 ամիս, ասել է նախարարը։ Նախարարը հայտնեց, որ պարտադիր ծառայության դիմած իգական սեռի քաղաքացիներին ընտանեկան պայմաններից ելնելով վաղաժամկետ արձակման հնարավորություն չի տրվելու, սակայն մինչև զորակոչի օրը նրանք հնարավորություն ունեն հրաժարվելու ծառայությունից։ Օրենքի նախագծերը մինչև այս նստաշրջանի ավարտը կներկայացվեն ազգային ժողով, օրենքի կիրառումը տեղի կունենա ձմեռային զորակոչի ժամանակ։ Լիարժեք ծառայության դեպքում իգական սեռի ներկայացուցիչները ծառայության ավարտին կստանան 1 000 000 դրամ պատվովճար։ Հարց համար 48 զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու և պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթին հավանություն տալու մասին հարցը զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և պաշտպանության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի համաձայն նախատեսվում է ներդնել իգական սեռի քաղաքացիների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության համակարգ։ Սահմանվում են կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական ծառայության անցնելու ցանկություն հայտնած իգական սեռի քաղաքացիների կողմից դիմումի ներկայացման, նրանց զինվորական հաշվառման զորակոչի, ծառայության վայրի նշանակման, ծառայության ավարտից հետո պատվովճարի հաշվարկման հետ կապված հարաբերությունները։ Դա չի լինելու զբոսանք զորամասում, լինելու է նորմալ ծառայություն, Նիկոլ Փաշինյանը խոսել է կանանց պարտադիր զինծառայության մասին։ Մենք այս պահին քննարկում ենք մեր բանակի և մեր երկրի պատմության մեջ նոր էջ բացելու հարցը, այս մասին այսօր ապրիլի 21-ին կառավարության նիստում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում և պաշտպանության մասին օրենքում փոփոխությունների նախագծերի փաթեթին, որով ներդրվում է
հումեիկական սեռի քաղաքացիների համար կամավորության սկզբունքով պարտադիր զինծառայության հնարավորություն, ժամկետը 6 ամիս է։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ մենք այս պահին քննարկում ենք մեր բանակի եւ մեր երկրի պատմության մեջ նոր էջ բացելու մասին հարցը։ Եվ ուզում եմ ընդգծել, որ սա պրոֆեսիոնալ բանակ ունենալու մեր հայեցակարգի շրջանակում։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե իրականում հակառակն է, ոչ պրոֆեսիոնալ բանակի ուղված քայլ է, բայց իրականում պրոֆեսիոնալ բանակի ուղված քայլ է, որովհետև մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ կանայք կամավոր կերպով կարող են զորակոչվել և պարտադիր 6 ամսյա ծառայություն անցնել։ Այս 6 ամսյա ծառայության ընթացքում, որը գուցե օրենքի նախագծի մեջ չկա գրված, բայց մեր տրամաբանությունն այն է, որ այդ ծառայությունը լինելու է նորմալ ծառայություն, այսինքն դա չի լինելու զբոսանք զորամասում, դա լինելու է նորմալ զինվորական ծառայություն։ Այդ 6 ամսվա ծառայության արդյունքում կլինեն ծառայողներ, ովքեր կզորացրվեն և կվերադառնան քաղաքացիական կյանքի։ Այդ մարդիկ կհամալրեն մեր երկրի զինված ուժերի պահեստազորը։ Կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան անցնել պրոֆեսիոնալ ծառայության։ Նրանք կհամալրեն մեր գործող բանակը և կանցնեն պայմանագրային զինծառայության։ Հոսքը մարտական զինծառայության մասին է։ Կստեղծվի ակադեմիական քաղաք հիմնադրամը։ Կառավարությունը հաստատեց ակադեմիական քաղաք հիմնադրամ ստեղծելու եւ հիմնադրամի կանոնադրությունը։ Կրթության մինչեւ 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքի համաձայն նախատեսված է, որ պետք է ձևավորվի ակադեմիական քաղաք, որը կհանդիսանա որակյալ բարձրագույն կրթության եւ հետազոտության համար արդիական կրթական միջավայր։ Նախատեսվում է, որ ակադեմիական քաղաքը բաղկացած կլինի 3 կլաստերից, որ տեղտեղակայված կլինեն համապատասխանաբար արվեստների ուղղության համալսարանը, տեխնոլոգիական ուղղվածությամբ համալսարանը, իսկ երրորդ կլաստերը, որը բավականին մեծ է, կարող է ընդգրկել ինչպես կրթական, սպայական ուղղվածության բուհեր, այնպես էլ հյուրընկալել միջպետական և մասնավոր բուհեր։ Այստեղ համապատասխան քաղաքաշինական լուծումների պարագայում կարող է քննարկվել նաև ազգային ստադիոնի տեղակայման հարցը։ Նման մեծածավալ ծրագրի իրականացումը պահանջում է իրականացնող կառույցի առկայություն, որը ներգրավված կլինի ծրագրի իրականացման ամբողջ շրջափուլում, նախապատրաստումից մինչև բուն իրականացման գործընթաց, այնուհետև նաև ակադեմիական քաղաքի կառավարում։ Ազգային ժողովում ելույթ է ունեցել Ռուբեն Ռուբինյանը եւ հարցուղել ընդդիմությանը։ Մանրամասները տեսանյութում։ Այն օրը մի հատ հանճարեղ հատված եմ տեսի հարցազրույցի Էդուարդ Շարմազանովի։ Լրագրողը հարցնում է, ասում է. Ինչի էիք 7 շրջանները անվանում ազատագրված հողեր, եթե բանակցում էիք դրանք Ադրբեջանին հանձնելու շուրջ։ Արդյոք չեք կարծում, որ դա մոլորության, ժողովրդին մոլորության մեջ է, էլի գցում։ Պարոն Շարմազանովը տալիս է հանճարեղ պատասխան, ասում է, չէ, չենք մոլորեցրել, հա, այն ժամանակ ազատագրված էր։ Լրագրողը ասում է, այսինքն ազատագրված հողը հայրենիք է, պետք է բան անել, հանձնել, հանձնում են։ Ասում է, չէ, ազատագրված հողով բանակցում են։ Ու հետո էլ ասում է, և ես հիմա կմեջ բերեմ, ասում է, խիտենց հող կա, որ վեշնի մնում է։ Հիմա եթե ես դա ասեի, ու կարևոր չի ընդվորում, ասեի օրինակ տենց բան 2018 թվին, 17 թվին, թե հիմա, բառացի օրը նույն բանը ասեի, ու գնալու էր, չէ, էլ բան, դավաճան, թուրք եւ այլն, ակնհայտ է, չէ՞ դա։ Բայց մեր ամբողջ խնդիրն է նա եղել, ես չեմ առանձնացնում էլի ոչ մեկի, որ մենք մտածել ենք մի բան, ասել ենք մի բան, արել ենք ուրիշ բան։ Մենք նույնիսկ պարզ բաների մեր իսկ տերմինաբանությունը չենք մշակել։ Մենք համ ասել ենք ազատագրված տարածքներ են, մեր հայրենիքն է, հայրենիք եք հանձնում, ասել ենք բան Կուբատլուչի Կովսականա, բայց հետո պարզվելա, ինչպես ասում էր արդեն դասականը, տենց հող կա, որ վեշնի մնում է։ Հասկանում եք, նույնն է Լեռնային Ղարաբաղին վերաբերվում, արդեն եթե 7 շրջանները մի կողմ տոնենք, Լեռնային Ղարաբաղին վերաբերվում։ Մենք ասել ենք Արցախի Հանրապետություն եւ չենք ճանաչել Արցախի Հանրապետությունը որպես անկախ միավոր։ Մենք ասել ենք Արցախի ինքնորոշման իրավունք, բայց հետո գնացել ենք Մադրիդյան սկզբունքներով համաձայնվել ենք, որ Արցախը կարող է ինքնորոշվի, եթե Ադրբեջանը դա ուզի։ Հասկանում եք։ Ու մի հատ հիմա ես հարց տամ, դուք չեք կարողանալ այդ հարցին պատասխանել։ Այդ հարցը հետևյալն է։
Լեռնային Ղարաբաղը, եթե Հայաստանը չի ճանաչում, որպես անկախ, ճանաչումա որպես ինչ, ըստ ձեզ, ինչու են պատասխանել այդ հարցին։ Ազգային ժողովում ելույթ է ունեցել քաղաքացիական պայմանագրից պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ։ Երեք այս ամբիոնից ասում էին. Ոչ ոք եւ ոչինչ ինձ չի կարող հետ կանգնեցնել իմ հայրենիքի համար մղվող պայքարից։ Դասականը կասեր. Որն է բաբո քո հայրենիք։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին նույնպես այս դահլիճում ամբիոն զավթվեց։ Այն ժամանակ իհարկե մեզ համար ողբերգական հետևանքներով։ Երեկվա կատարվածը Խամաչիկների թատրոնն էր, բայց նույնն էր մտածողությունը։ Ամբիոնը, երկիրը պետք է լինեն զավթված, իշխանությունը քչերինը։ Քչերի իշխանությունից էր ածանցյալ վերջին 20 տարիների մեր խնդիրների բույլը, կեղծված ընտրություններից մինչև արմատացած կոռուպցիա։ Երեկվա անհանգիստ շարժումների մասին։ Իմ հայրենի օձունում մի հետաքրքիր պատմություն կա։ Ասում է, պապից հետ նարդի էի խաղում, 5-3 պարտվում էի, եկավ 6-0 հաղթեցի։ Ասում է, բայց ո՞նց եղավ։ Ասում է, դե հրաշքեր եղավ էլի։ Նման մի հրաշքով ազգային ժողովում հայտնված քվյատուփի գողերը եկել կեղծված թիմ ընտրություններից էին խոսում։ Ժամանակին տեղամասերում այնքան էին հոսանքն անջատում միացնում, տեղամասեր կային արվարձանային դիսկոտեկ էին հիշեցնում։ Ձայնի դիմաց սենդվիչ բաժանողները լեգիտիմությունից էին խոսում։ Պատվիրված հոդվածների փողերով Երևանի կենտրոնում տներ բուծողները խոսում էին մամուլի սահմանափակումներից։ Ասում են զենք ենք գնել։ Իրենք չէ, մենք ենք գնել։ Բա ինչի են ձեր հյուրանոցներն 80 հարկանի, իսկ ձեր գնած զենքերն 80-ականների։ Մարտի 1-ի գործը դրվագ առ դրվագ կուսումնասիրվի, հայտարարել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը մարտի 1-ի գործով դիմել է հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար Սասուն Խաչատրյանին։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում նա ասել է. Մարտի 1-ի գործը մոտ 800 հատ օր է վերջերս հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին դիմել եմ խնդրանքով ձևավորել քնչական խումբ, որովհետև մեկ քննիչի աշխատանքի ծավալի մեջ սա հնարավոր չէ տեղավորել։ Վարդապետյանն ասել է, որ դատախազական հսկողություն կիրականացվի եւ այդ գործը դրվագ առ դրվագ կուսումնասիրվի։ Ազգային ժողովում ելույթ է ունեցել նաեւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը։ Մանրամասները տեսանյութում։ Հարգելի հայրենակիցներ, ես հիմա որոշակի տվյալներ կներկայացնեմ մի ձեռնարկության մասին, որը Հայաստանի Հանրապետություն տարիներ շարունակ աշխատել է եւ հարկեր է վճարել։ Դուք տեսեք այդ հիմնարկի վճարած հարկերի տրանսֆորմացիան եւ այնուհետեւ ես կներկայացնեմ, թե ինչի համար է այս ամեն ինչը կատարվում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2014 թվականին վճարել է 19 միլիարդ դրամ հարկ, 15 թվականին 27 միլիարդ, 16-ին 9 միլիարդ, 17-ին 18 միլիարդ։ 2018 թվականի իրադարձություններից հետո միանգամից այս թիվը աճել է դառնալով 51 միլիարդ դրամի։ 2020 թվականին հայտնի իրադարձություններից հետո իջել է 41 միլիարդ, 2021-ին 48 միլիարդ, 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է 143 միլիարդ դրամ հարկ։ Սա մեր իշխանության եւ նախկին իշխանության միջև անցնող այն մեծ անջրպետն է եւ ցույց է տալիս, թե ով իր սեփական երկրի քաղաքացիներին որ իշխանությունը ոնց է վերաբերվում։ Ազգային ժողովում ելույթ է ունեցել նաեւ պատգամավոր Նարեկ Բաբայանը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Երեք այստեղ հետաքրքիր ու անգամ զարմանալի բաներ տեղի ունեցան։ Սկզբում մի վարձու գրճակ, ապա Ապորինի հարստացած մի գյուղապետի աղջիկ եկան ու սկսեցին տարբեր մարդկանց մահերը շահարկել։ Հետո եկավ մեկը, ով լավ կլիներ, որ իր հայրենիքի սուպերմարկետում զեղչի ակցիա աներ, բայց որոշել էր քաղաքական ակցիա անել։ Ակցիան խոստանում էր լինել ծայրաստիճան զավեշտալի, բայց քիչ անց հասկանալի դարձավ, որ սա ավելի շատ անակնկալ էր ընդդիմության համար, ինչն էլ հիմքեր ստեղծեց, որ այդ
անմիջ սադրանք ներքաշի մի շարք ընդդիմադիր պատգամավորների, ապա նաև ֆրակցիաների ողջ կազմը։ Ոստիկանները թմրամիջոցների իրացման բազմադրվակ դեպք են բացահայտել, մանրամասները տեսանյութում։ Ինչպես հայտնի է, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը 2023 թվականը հայտարարել է թմրամոլության և թմրամիջոցների դեմ պայքարի տարի։ Մարդկային կյանքեր կործանող այս չարիքի դեմ ամենօրյա անզիջում պայքար են մղում ոստիկանության բոլոր ստորաբաժանումները։ Թմրամիջոցների իրացման բազմադրվակ հերթական դեպքը ամբողջացավ ապրիլի 20-ին։ Թմրաշղթայի առաջին օղակը ոստիկանների տեսադաշտում հայտնվեց ապրիլի 5-ին։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի քերական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու հիմքով ձերբակալեցին Երևանի 25-ամյա մի բնակչի։ Ոստիկանության բաժնում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 0.41 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց և ծալովի դանակ։ Դեպքի արդիվ ապրիլի 5-ին քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Արարատ Նյուզ AM-ի եթերում կարևոր լուրերն այսքանն էին, առողջ եղեք։